Nushnanushe, Sernanushe, Nushojan, Serdov Sirad, Ziarnanushe, Nushojan. Փետրվար ամսուն գհիշենք Վալենտայնի տոնը, սիրահարներու տոնը, բայց մենք հայերս ունենք հետաքրքրական ավանդություններ, սովորություններ, որոնց մասին արդեն մոռացած ենք։ Նախ Սարգիս անունը գրողներուն անունը կշնորհավորենք եւ գտենք Սուրբ Սարգիսի հալվա, բայց ունենք նաեւ ուրիշ սովորություններ։ Նախ ինչու Սուրբ Սարգիսի օրը կհիշվի։ Այս տարի Սուրբ Սարգիսի օրը պիտի հիշվի ամսուն 11-ին։ Եվ ըստ ավանդության Զորավար Սարգիսը իր դղուն եւ 14 զինվորներու հետ սպանված էր, անոնք սպանված էին, որովհետեւ մերժած էին ուրանալ քրիստոնեությունը։ Բայց Սարգիս Զորավարը իր կյանքի վերջին վայրկյաններուն Աստծո խնդրած է, որ այն երդասարտները, որոնք իր անունը կհիշեն, անոնց փափակները թող իրականանան։ Մեր հիները այս պատմությունը առնելով հյուսած են գեղեցիկ ավանդություններ կապված ամուրի երդասարտներուն հետ։ Ունենք ժողովրդական սովորություններ եւ եկեղեցական սովորություններ։ Պիտի սկսեմ եկեղեցական սովորություններով։ Այն ամուրի երդասարտները, որոնք կփափակեին ամուսնանալ, ուխտ կնեին եւ Սուրբ Սարգիսի օրվնե առաջ եկող երկուշաբթին, ուրեմն Սուրբ Սարգիսը շաբաթ է, անգի առաջվա երկուշաբթի օրվնե սկսյալ 48 ժամ երկուշաբթի եւ երեքշաբթի ձոմ կբահեին, ուխտ կնեին, որ իրենց կխնդրեին, որ իրենց աբակա հարսը կամ փեսան գտնեին, ձոմ կբահեին 48 ժամ եւ չորեքշաբթի արդուշ շատ կանուխ կերթային հաղորդություն կառնեին եւ կհուսային, որ կգտնեն իրենց փնտրած անձը։ Քալով ժողովրդական ավանդություններուն նույն երկուշաբթին փոքր դարիքով դողումը կհագցնեին գնգահակուսներ եւ անոր անունը գտնեին Քոսա Գելին, Քոսե հոս սելե մորուկ չունեցող, մաս չունեցող եւ խումբ աղջիկներ As Քոսեգելին առնելով կբդդեին, գերքեին, կբարեին եւ գերթային քյուրին մեջ ամուրի երդասարտներ ունեցող դուները թուրերը կզարնեին եւ փարի մաղթանքներ կնեին, կսեին ծեր դունը թող շեն լինի, ծեր յուղն ու պրինցը անբագաս լինի, ծեր դղուն հարս լինի եւ ծեր աղջկան փեսա լինի եւ դնեցիները անոր փոխարենը ծորենի հետ կապ ունեցող նվեր մը կնվիրեին, օրինակ ալյուր կնվիրեին։ Մինչ այդ դունի դղաները կերթային եւ փայտիկներ կհավաքեին եւ փայտիկները կկործածվեին թոնիրը վարելու համար, որբեսի ամուսնացած տիգիններ աղի փլիթ պատրաստեն։ Աղի փլիթին պատմությունը բավական հետաքրքրական է, փաղկացած է աղե, ալյուրե, չուրե եւ ադեններ թթխմորե եւ աղի քեղկեներ, աղի փլիթեր կպատրաստեին ամուսնացած երջանիկ տիգիններ իրենց հոգու չերմությամբ, ուրախությամբ եւ բարի մաղթանքներ ընելով կպատրաստեին այդ աղի փլիթերը հուսալով որ այդ բարի զգացումները կփոխանցվեին այդ երդասարտներուն, որոնք պիտի ուտեին աղի փլիթը։ Աղի փլիթը պետք է ուտեին ամուրի երդասարտները Սուրբ Սարգիսի օրվնե 1 գիշեր առաջ, ուրեմն այս տարի ամսուն 10-ին իրիկունը աղի փլիթերը պետք է ուտեն եւ քնանան։ Եվ կհավատային, որ երբ որ աղի փլիթը գուտեն եւ կքնանան, իրենց երազին մեջ պիտի տեսնեն իրենց աբակա հարսը կամ աբակա փեսան, որ եկած իրենց չուր կուտա։ Հաջորդ արդու պետք է ելեն եւ պատմեն իրենց երազները եւ ասեն, եթե իրաբես իրենց երազին մեջ եկած է հարսը կամ փեսան։ Իմ թանտիկ Մադլենս Երբ որ իրենսի որ ասանք վիդեոմը կպատրաստեմ եւ ուզեմ աղի փլիթերը ներկայացնել, շինեց լեցուն աղի փլիթ եւ ես աղի փլիթերը պիտի բաժնեմ իմ ամուրի ընկերներուս, որ իրեն գան տեսնենք եթե գերազեն իրենց աբակա հարսին կամ փեսային։ Աղի փլիթերը զատ կան ուրիշ սովորություններ, ամուրի աղջիկներու ուսին գտնեին լավաշ հաց Եվ այդ աղջիկը լավաշ հացեն պետք է ուտեր եւ հավատային, որ փախտավոր պիտի ելար, եթե այդ լավաշ հացը ուտեր։ Կար նաեւ ուրիշ հետաքրքրական սովորությունը, այդ լավաշ հացեն գնետեին թրջուններուն եւ թրջուն երբ որ առներ փերանը եւ թրջեր, գնային որ կողմ գթրի եւ կհավատային, որ կողմ որ այդ թրջունը երթար, ուրեմն այդ աղջիկը թեպի այն կողմ հարս պիտի երթար։ Աղի փլիթի սովորությունն զատ Պատուհանին արջև գտնեին ափսեով ալիր
Եվ կհավատային, որ եթե արդնային եւ այդ ալյուրին վրա լարցիու բայտ, ցիու կոշիկին նշանը, ուրեմն կնշանակեր, որ Սուրբ Սարգիս այդ տունեն անցած էր այդ գիշերը եւ այդ տունին մեջ հարսնիկ պիտի լար այդ տարի։ YouTube-ի վրա կան շատ հետաքրքրական վիդեոներ, մեծ մամիկներ, որոնք աղիփլիցը կպատրաստեն եւ կպատմեն իրենց պատմությունները, որ իրենք ինչպես իրենց երազներուն մեջ տեսած են իրենց աբակա փեսացուն։ Հայաստան մինչև այսօր Սուրբ Սարգիսե 1 օր առաջ կփաժնեն աղիփլիթեր ժողովրդին ճամփաներուն վրա, բզդիկ թուղթիկներով ավանդության մասին ակրված է։ Եվ YouTube-ի վրա նաև կրնակ գտնել վիդեոները, ճամփան անցնող ավելի մեծերուն կհարցնեին, եթե այդ սովորության հետևած են, եթե գերած են աղիփլիթերը եւ եթե իրենց երազներու մեջ դեսած են, իրենց աբակա հարսը կամ փեսան, շատերը ասած են, որ այո, իրենց աբակա փեսան կամ հարսը եկած եւ իրենց ճուր հրամցուցած է իրենց երազին մեջ, եւ ուրիշները ասած են, որ ամեն տարի իրենք փորձած են, գերած են ադաղիփլիթը, բայց երբեք չեկած հարսը կամ փեսան իրենց ճուր բաժնելու։ Այսքան մտածեցի, որ թերևս ցեզիալ հետաքրքրական գլա այս ավանդությունը եւ թերևս դուք ալգուզեք հետեւել եւ փորձել աղիփլիթը ուդել։ Այս անգամ այսքան է կարճ վիդեո է, քան անգամ իմ նույնպես բավական երկար է, պիտի խոսիմ Փարեգենթանի մասին։ Փարեգենթանը նաեւ գտոնենք մենք փետրվարին եւ ունենք շատ հետաքրքրական սովորություններ Փարեգենթանի հետ կապված եւ շատ գեղեցիկ երգեր։ Մինչև հաջորդ հանդիպում, թերևս քալ շաբաթ, կմաղթեմ, որ ձեր բոլոր երազները իրականանան։